մեկ քրիմնաշրիֆ եւ կադրվի չիկիստ ում է ուղված այս խոսքերը, ինչ-ինչ նպատակ են հետապնդում նման հայտարարությունները եւ երկրորդ հարցը ընտրակարշարքի դեպքերի հետ կապված բավականին շատ են ըստ իշխանությունների, ըստ իրավապահների պատիվ ունեմ ներողություն, պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչները, դուք սա ինչպես եք բացատրում, շնորհակալություն։ Ինչ վերաբերում է Կրիմնաշ արտահայտությանը, եկեք ամբողջական համոզված եմ, դուք նայել եք այդ հարցազրույցը։ Ինչ եմ ասել ես Կրիմնաշ ասելով, այսինքն եթե բառացիորեն ենք թարգմանում, ասել եմ, որ Ղրիմը հայկական է։ Կարա ես դեզ բան ասեի, իհարկե ոչ։ Ինչ եմ ես ասել, դա եղել է մի պատասխան, որը ունի շարունակություն, շարունակությունը հետևյալն է. Ժողովրդների ինքնորոշման իրավունքը անկախտելի է, եւ ես զուգահեռներ եմ անցկացրել Արցախյան հակամարտության հարցի հետ։ Եվ ասել եմ, որ եթե Ղրիմի բնակչության 95%-ից ավել իր ազատ կամ արտահայտության միջոցով ցանկություն է հայտնել միանալ Ռուսաստանի Դաշնությանը, ապա այդ իրավունքը պետք է հարգվի, եւ առաջին հերթին պետք է հարգվի նաեւ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի կողմից։ Ինչու? Որովհետեւ մենք ունենք Արցախյան հակամարտության հարց, որտեղ անկյունաքարային է ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը, կա Հայաստանի Հանրապետությունում կամ կա մի հայ, որը համաձայն չէ այդ պնդման հետ։ Ինքնորոշման իրավունքը, նորից եմ կրկնում, դա այն հիմնարար սկզբունքներից է միջազգային, որը մենք փորձում ենք բերել օրակարգ եւ Արցախյան հակամարտության հարցը լուծել այդ իրավունքի իրացման արդյունքում։ Իմ խոսքը վերաբերել է հենց դրան, եւ ես խոսել եմ այդ տեսանկյունից։ Կադրովի չեկիստ ասածը, դա առհասարակ հատուկ ծառայությունների ներկայացուցիչների խոսակցական ժարգոնն է, սենց ասենք։ Ես առիթ ունեցել եմ դեռևս ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղած ժամանակ պատասխանել հասարակական կազմակերպության, քաղհասարակության ներկայացուցիչներից մեկին եւ ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը իր չի համարում իրեն նախկին ԿԳԲ-ի իրավահաջորդը։ Այդ էջը մեր համար փակ է։ Եվ եթե կհիշեք, այս ժամանակ էլ էր դա շատ մեծ աղմուկ առաջացրել, եւ որոշ շրջանակների մեջ, այդ թվում քաղհասարակության ներկայացուցիչների շրջանում առաջացրել էր տարակուսանք, զարմանք, թե ինչպես է Վանեցյանը, որը իրենց պատկերացմամբ Կադրովի չեկիստ էր, նման հայտարարություն անել։ Ես այո, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը դա մի մարմին է, որը սպասարկում է եւ սպասարկելու է եւ պետք է սպասարկի բացառապես Հայաստանի Հանրապետության շահերը։ Անկախ նրանից Ռուսաստանի Դաշնությունը մեր դաշնակիցն է թե ոչ, անկախ նրանից այլ երկրներ մեր հետ ինչ հարաբերություններ ունեն, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ ազգային անվտանգության աշխատակիցները պետք է սպասարկեն բացառապես Հայաստանի Հանրապետության շահերը։ Երկրորդ հարցը ընդրա պատիվ ունեմ դաշնակի ներկայացուցիչներին։ Տեսեք, մենք ունենք այսօր մի քանի ձերբակալված անձինք, որոնք մեղադրվում են ընտրողներին ուղղորդելու, մի մասը մեղադրվում են ընտրակաշարկ բաժանելու մեջ, եւ ունենք հարյուրավոր մարդիկ, որոնք ընտրությունների օրը կամ ընտրություններից մեկ օր առաջ նույն մեղադրանքներով բերման են ենթարկվել իրավապահ մարմիններ, եւ պահվելով սահմանված 72 ժամը կամ ավելի քիչ, բաց են թողնվել առանց որևէ մեղադրանք առաջադրելու։ Ես համարում եմ, որ դա նպատակ է ունեցել մեր
ընտրության գործընթացը խանգարելուն, որպեսզի մենք չկարողանանք մեր կազմակերպչական աշխատանքները ի վերջո իրականացնենք արդյունավետ։ Ինչ վերաբերում է այն մարդկանց, ում մեղադրանքներ է առաջադրված, եկեք սպասենք քննության ավարտին, և եթե քննության արդյունքում կապացուցվի նրանց մեղավորությունը, և դա կլինի բոլորիս համար արժանահավատ, ես կընդունեմ այդ արդյունքները, եթե կապացուցվի հակառակը, ես կասեմ, որ դա իշխանությունների հերթական հետապնդումներ մեր նկատմամբ, բայց որպես պատիվ ունեմ դաշինքի առաջնորդ, ես ձեզ հավաստիացնում եմ, որ մենք ընտրակաշարք բաժանելու գործընթաց չենք նախաձեռնել, և նման գործելավոր չենք ունեցել։